Այդ սաղ թյուրիմացություն ա, քեզ խաբել են։ Ես ոնց կարամ քո թիկունքում գործարքներ անեմ, հա։ Ոնց կարամ քեզ խաբեմ, ոնց կարամ փողեր լվանամ, ոնց կարամ հաշիվներ տեղափոխեմ։ Ես տենց բան կանեմ։ Չէ, ես էլ եմ մտածում։ Դու իմ ախպերն ես, հա, տենց բան ոնց կարաս անես։ Էդ աղջիկը պրոստը մուտիտ անում վրեդ։ Հա, հա, հենց էդ Աննան ա, որ էդ ոնց իմ վրա բոչկա գլորեց արա։ Բոչկա ասացիր, հիշեցի։ Հիշում ես, որ մոսի տակ բոչկի մեջ քնում էիր։ Լավ է, տենց բան չի եղել։ Չի եղել, կլինի հիմա։ Լսի, արա, քեզ որ տեսա, սոված նստած էիր, ջեբդ 20 դոլար էր, հաց չէիր առնում ուտեիր։ Ասի, բախի հաց չես առնում ուտես, ասի, էդի վերջի հույսս ա, որ մեռնելուց առաջ գոնե մի բան կուտեմ։ Ուտելիք առա, շոր առա, տեղ տվեցի, որ մնաս, շրջապատի մեջ մտցրեցի, սկսեցիր փողեր աշխատել, դառար հարուստ, բայց մեջիդ աղքատը էլի մնաց, արա։ Ես քեզ ինչ էի արել, արա։ Ուզում էիր իմ վերջի կոպեկը ինձանից խլեիր, հա։ Ես ընդամենը իմ հասանելիքն էի ուզում։ Ամեն ինչ ես էի անում։ Ամեն ինչ իմ ձեռքերում էր։ Դու ով էիր, ինչ էիր անում, հա։ Մենակ ստորագրություն էիր դնում, հա։ Ես կեսօր ու գիշեր աշխատում էի, մտածում էի գործարքներ, բայց բոլորը գալիս ու ասում էին՝ տեսեք, տեսեք, Աբոն ինչ գործարքներ ա արել։ Բայց միշտ իմացի, ուրիշներն են քո փոխարեն արել։ Դու ոչ մի բան չես արել։ Ոչինչ։ Էս սաղ ես եմ ստեղծել։ Ու նենց չի, որ հեշտ ճանապարհ եմ անցել, բայց ոչ մեկին չեմ խաբել, ոչ մեկին չեմ գցել։ Փողի համար ոչ մեկի առաջ չեմ կապիկացել, որ սխալս ճիշտ սարքեմ։ Ոնց քեզ գցել եմ 20 դոլարով, այդտենց էլ ճանապարհ եմ դնում։ Ու գոհ եղի, որ թողում ազատության մեջ։ Կորի աչքի չես ասում եմ։ Շուտ։ Ինչ էր, ինչ էր, որ չենք տեսել։